Երևանի մի շարք փողոցներում հուլիսի 10-ից երթևեկության փոփոխություններ կլինեն։ Այս մասին հայտնում են Երևանի քաղաքապետարանից։ Գարեգին Նժդեհի փողոց Արշակունյաց պողոտախաչմերուկում Գարեգին Նժդեհի հրապարակից բարձրացող ուղությամբ կարգելվի հետադարձը։ Արցախի պողոտա Արին Բերդի փողոց խաչմերուկում Արին Բերդի փողոցից դեպի Արցախի պողոտա Այվազովսկու փողոց խաչմերուկ ուղությամբ նախկին միայն աջ և ուղիղ և ձախ թույլատրված երթևեկության փոխարեն երթևեկությունը կթույլատրվի աջ և ուղիղ և ուղիղ և ձախ ուղ Արցախի պողոտայում Արցախի պողոտա Այվազովսկու փողոց ուղությամբ կարգելվի մեքենաների կանգառը Խաչմերուկից 50 մետր երկարությամբ, նաև Արին Բերդի փողոցից կարգելվի հետադարձը։ Գայի պողոտա Քոչարյան փողոց Խաչմերուկում կարգելվի հետադարձը, ինչպես նաև Գայի պողոտա Թոթովենցի փողոց Խաչմերուկում նախկին միայն աջ թույլատրված երթևեկության փոխարեն երթևեկությունը կթույլատրվի դեպի աջ և ձախ ուղություններով։ Նշված ճանապարհահատվածներում կիրականացվեն համապատասխան ճանապարհային նշանների տեղադրման աշխատանքներ։ Քաղաքապետարանից նաև հայտնում են մայրաքաղաքում տրանսպորտային հոսքերի անցանելիությունն ավելացնելու նպատակով սույն թվականի հուլիսի 9-ից Իսակովի պողոտայի 27 հասցեի հարակից ճանապարհահատվածում տեղադրված լուսացույցը հետիոտների համար կաշխատի հետիոտնի կանչ ռեժիմով։ Հետիոտնը սեղմելով լուսացույցի կոճակը պետք է սպասի 2-ից 3 րոպե և հետիոտնային լուսացույցի կանաչ ազդանշանը միանալուց հետո հատի փողոցը։